Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Վերջին շրջանում նոր տեսակի կորոնավիրուսի համաճարակի տարածման տեմպերը դարձել են խիստ անհանգստացնող, և կարծում եմ, որ ժամանակն է, որ մենք մտածենք կորոնավիրուսի դեմ մեր պայքարի և գործողությունների մեջ որոշակի սրբագրումներ անելու մասին, որովհետև մեր հաշվարկները ցույց են տալիս, որ եթե ոչինչ ընթացքի մեջ չփոխենք, մայիսի վերջին մենք կունենանք մոտավորապես 10,000 հիվանդ, իսկ այսինքն դրական ախտորոշված պացիենտ, իսկ հունիսի կեսերին արդեն այդ թիվը կարող է հասնել 20,000-ի, ինչը նշանակում է, որ մենք պետք է ձեռնարկենք ոչ այնքան այլ միջոցներ, այլ նորից պետք է վերանայենք մեր կիրառած միջոցառումների և առավել ևս դրանց կիրառման որակը և ծավալը։ Ուզում եմ ասել հետևյալը, որ մեր մարտավարությունը և ռազմավարությունը ընդհանուր առմամբ եղել է հետևյալը. Սովորել ապրել բնականոն կյանքով կամ շատ թե քիչ բնականոն կյանքով կամ հնարավոր ամենաբնականոն կյանքով կորոնավիրուսի առկայությամբ, բայց բնականաբար սա ասելով նկատի ենք ունենում, որ կարողանալ իրավիճակը կառավարել այնպես, որ սահմանափակումներից ետ քայլ անելուց հետո կրկին անհրաժեշտություն չլինի վերադառնալ նախկինում կիրառված սահմանափակումներին։ Եվ այսօրվա մեր արձանագրումը հենց այդ է, որ ցավոք սրտի մենք վստահ չենք, որ առկա տեմպը պահպանվելու դեպքում մենք կարողանանք պահել այս մարտավարությունը, բայց մեր հիմնական խնդիրը շարունակում է մնալ հենց դա. Սովորել, շարունակել սովորել ապրել կորոնավիրուսի պայմաններում և կորոնավիրուսի տարածումը վերցնել խստագույն հսկողության տակ։ Ընդհանուր առմամբ այս շրջանում հաճախ է խոսվում և քննարկվում, և կորոնավիրուսի վիճակը Հայաստանի Հանրապետությունում համատության մեջ է դրվում մի շարք այլ երկրների հետ, և զուգահեռներ են անցկացվում, դա իհարկե հասկանալի համեմատություն է, բայց ես ուզում եմ ասել, որ համեմատություն անելիս պետք է ելնել և դիտարկել ամբողջական պատկերը։ Նկատի ունեմ հենց ի սկզբանե մեր մարտավարությունը եղել է այն, որ իրականացնել միջոցառումներ այնպես, որ դրանք լինեն մաքսիմալ հավասարակշռված տնտեսական ճգնաժամի կառավարման տեսակետից և առողջապահական ճգնաժամի կառավարման տեսակետից և սոցիալական ճգնաժամի կառավարման տեսակետից, և այս առումով ես կարևոր եմ համարում արձանագրել, որ կորոնավիրուսի արդյունքում կամ կորոնավիրուսի այս ճգնաժամի ընթացքում մեզ հաջողվել է պահել գնաճի ըստ էության մինիմալ շեմ, մեր ֆինանսական շուկան ցնցումների չի ենթարկվել, և սա ասում եմ արձանագրելու համար, որ այո, կան երկրներ, որտեղ զուտ համավարակի թվային տրամանության իմաստով շատ ավելի լավ իրավիճակ է, բայց մյուս կողմից պլանավորվածը մի քանի անգամ գերազանցող գնաճ կա, ցնցումներ են արձանագրվում տնտեսական, ֆինանսա-տնտեսական շուկայում, և ընդհանուր առմամբ գնահատման և ընտրության հարց է, թե որ խնդրի լուծումն է առաջնահերթ։ Ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք մեր մարտավարությունը, և պետք է տնտեսական խնդիրը և սոցիալ տնտեսական խնդիրները ամենևին չթեր գնահատենք ի հակադրություն առողջապահական խնդիրների, բայց մյուս կողմից առողջապահական խնդրի չլուծումը և սրացումը կարող է իր հերթին ավելի խորացնել տնտեսական
խնդիրները եւ ավելի դժվարացնել դրանց լուծումը։ Ընդհանուր առմամբ մենք հիմա կքննարկենք այսօրվա մեր իրավիճակը, նաեւ կփորձենք հասկանալ մեր հետագա անելիքներում ինչ կոնկրետ սրբագրումներ պիտի անենք, խոսքը ընդ որում ոչ այնքան բովանդակային սրբագրումների մասին է, որովհետեւ ըստ էության բովանդակային առումով բոլոր երկրները կիրառում են նույն կարգի միջոցառումներ, չնայած ես չեմ բացառում, որ մենք կարող ենք քննարկել նաև այդպիսի հարց։ Ավելի շատ պետք է հասկանանք, թե ինչպես ենք առավել արդյունավետ դարձնում կորոնավիրուսի դեմ այն պայքարը, որ մեր համոզմամբ ամենաարդյունավետն է, խոսքը ապակենտրոն և ապակենտրոնացված պայքարի մասին է, երբ որ հնարավորինս շատ ուժեր և քաղաքացիներ ներգրավված լինեն անհատական պատասխանատվության մակարդակում կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարում։